Արշակ Պապը 1949-ին պետք է դպրոցն ավարտեր։ Հունիսի 14-ի առավոտյան ուսուցիչներից լսում է, որ մտերիմ ընկերոջն այլևս չի տեսնելու, ընտանիքով աքսորել է Սիբիր, Ալթայի երկրամաս։ Դասերից փախչելով շտապում է կայարան վերջին հրաժեշտի։ Հետ գալուց վագոններից մեկից զայն տվեցին, կանչեցին ինձ։ Ես շուռ եկա, տեսնեմ հայրս է։ Երեք ամիս անց սեպտեմբերի 16-ին Ալթայեն աքսորում Անտոնյանների ամբողջ ընտանիքին, սակայն հունիսի 14-ի առավոտը նա մինչև այսօր չի կարողանում մոռանալ։ Աբովյան պուրակից մինչև բժշկական ինստիտուտ, բեռնատարների շարասյունը տարեցներով ու նորածիններով լցվում են վարկյանների ընթացքում։ Ստալինի խիստ գաղտնի որոշմամբ անբարեհույս տարերին պետք է աքսորեին Սիբիր։ Օպերացիան իրագործելու համար Հայաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտրոնական Կոմիտեն որոշումը կայացնում է դրմփակ խորհրդակցությամբ։ Ճշտված էին ցուցակները ժամը և շարժակազմերի երթուղին։ Առաջին թիրախը նախկինում բռնադատվածներն էին, նրանց հարազատներն ու բարեկամները, ֆաշիստական գերությունից հրաշքով փրկվածները և առաջին հերթին հայրենադարձները։ Հայրենիք վերադարձի կոչին հետևելով հազարավոր սփյուռքահայերի Հայաստան գալու ճանապարհը հետո պետք է ձգվեր հեռավոր Ռուսաստանի Ալթայի երկրամաս։ Մենք եկել ենք ուրեմն Սիրիայից 46 թվին, քանի որ իմ հայրս եղել է դաշնակցական, մեզ աքսորել են։ 50 թվականին անվտանգության նախարարության առընթեր հատուկ խորհրդակցությամբ որոշում է կայացվում պատերազմի տարիներին արտաքսվածների վերաբերակեցման ժամկետը համարել մշտական, ինքնակամ հեռանալը ենթակա պատժի 20 տարվա տաժանակրության։ Ավելի քան 13,000 մարդ այդ օրերին Ալթայի աքսորվում հայկական ԽՍՀ-ից։ Թե որքան հայր ստալինյան բռնապետության պատճառով 49-ին աքսորվեցին Վրաստանից, Ադրբեջանից եւ ԽՍՀՄ մյուս պետություններից, ճշգրիտ թիվ մինչեւ այսօր էլ չկա։ Ադաշկի կրայ Ռոդինսկի ռայոն, Սովխոս Ստեպնոյ, դա մեր հասցեն էր։ Շատ դժվար էր, հատկապես առաջի տարիները։ Հայերը եկել են, ոչ տուն ունեին, ոչ տեղ ունեին։ Պատկերացնում եք, չիմից տուն սարկել եւ չիմի տան մեջ ապրել ենք մինչեւ 56 թիվը։ Ես այդտեղ գործրեցի իմ մի տարին չբոլորած քրոջը, եղբորը, որոնք դարձան համաճարակի զոհ, բոլորը գնում էին պարզապես մահանալու այդտեղ։ Եվ միայն 56 թվականին Ստալինի մահից հետո բոլոր աքսորականները արդարացվում են։ Կենթանի մնացածները վերադառնում հայրենիք, սակայն խնդիրներն այստեղ ևս քիչ չէին։ Այդքան մենք տանջվել ենք, հետո եկել ենք մեր սեփական տունը, չենք կարողանում վերցնել։ Այս հարցի մասին բազմից են խոսել կառավարական սեղանների շուրջ, սակայն անարդյունք։ Տարիներ առաջ դաշնակցության առաջարկությամբ ընդունված բռնադատվածների մասին օրենքը այս օրերին խորհրդարան ներկայացված առաջարկությամբ պատրաստվում են փոխել։ Դրանով նախատեսվում է բարոյական և ֆինանսական աջակցություն բռնադատվածների ընտանիքներին։ Ոչ պաշտոնական տվյալներով այսօր հանրապետությունում հաշվում է ավելի քան 5,000 Ալթայի աքսորյալների ժառանգներ, սակայն տարեց տարի նրանց թիվը նվազում է։ Դիանա Կարապետյան, Ավետիստավյան, Երկիրն Այսօր։